Իմ շատ սիրելի բաժանորդներին, ասում եմ, բարի լույս, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, նորից որոշել եմ ձեր հետ իսկեմ, իմ համեղ աղցաններից եվս մեկի տարբերակով, որ մտացում եմ դուրս գա շատ շատերիդ, քանի որ աղցանը միաժամանակ բարս մատչելի բաղադրիչներից կազմված աղցան է, բայց շատ շատ համեր, շատ օգտակար վիտամիններով հարուստ աղցան։ Ուրեմն աղցանի առավելությունը կոնկրետ իմ համար կայանում է նրանում, որ պատրաստելու ենք առանց մայոնեզի։ Ես ավելի շատ նախընտրում եմ անմայոնեզ անթթված աղցանները, քան կոնկրետ մայոնեզով ու թթվասերով պատրաստած աղցանները։ Հիմա, քանի որ գարուն բանջարեղենների արդեն ու կանաչեղենի նաև բազմ տեսականի, որոշեցի ձեր հետ միաժամանակ, ձեր հետ միասին պատրաստենք մի հատ համեղ, մի հատ յուրահատուկ տեսքով, աչքին ու քիմքին հաճելի աղցան։ Ինչպես տեսնում եք, իմ աշխատանքային սեղանին կա բողկը, վարունգը ու ինչպես նաև քերել եմ գազար, գազարը քերել եմ քերիչի խոշոր անդքերով, վարունգը չեմ կեղևահանել, լավ լվացել եմ ու իրան այսպես որոշել եմ կտրտեմ բարակու երկար ձողիկների։ Այն որ կտրտում ենք այնպես, որ համաչ կչոյի, համքին կչոյի, մի խոսքով հաճելի համեղ միաժամանակ օգտակար աղցան, որ վստահ եմ դուր կգա շատ շատերի։ Որից հետո կանաչեղենից նախընտրել եմ համեմ, որ նորից յուրահատուկ համ ու հոմ հոտ կտա մեր աղցանին, դե ինչքան հնարավոր է կանաչին կտրտելու ենք մանր մանր։ Կավելացնենք մեր կանաչին, որից հետո
נהפוך פולוגי איתן לבנק בתשתלו פרק ישקר ישקר כאני בור תרווה המנהלב ז'מנקה הדבץ נעצ'ה בוח קוק תעבור צלו המר אידה המנהל הפוק הוא יותך ויג'קנה הוא אחצנה וסתהצנו ממצס נמנעתי באחצנה שעת שעת המרסתצפון אופקר פורצלן וסתהם כהמאזיין אינצד իսկ ովքեր էլ չեն պատրաստել խորշտը տամ պատրաստիր պատրաստիր Իրան կտրտելու ենք ենպես, որ այս ենց մահաներ ծողիքներ ստացվեն։ Ամենը եսպես լավ կտրտելուց հետո արդեն, ուրեմն կադրից դուրս ես աղել եմ, կնեսնեմ մի երկու ճաշի գթալի չապով բուսայուղ մի քիչ էլ համիու բույրի համար սև պղպեղ ու իրան այս ենց լավ կխարնեք որպիսի համաչապ տարացվի կսպասենք համերը իրարով կան և կտեղափոխենք մատուցման ապսը ու ասեք որ շատ գեղեցիկ աչքին հաճելի Եվ վստահաբար կասեմ, որ նաև շատ համեղ աղցան ստացվեց։ Խնդրեմ։ Վերջ, պարս, հարմար, մատչելի, վիտամիններով հարուստ, Եվ ամենակարևորը համեղ աղցան, դե եթե հավանում եք լայքեք, կիսվեք ընկերների հետ, իսկ այսօրվա համար նախատեսել եմ այս քանը, լավ եղեք, առողջ եղեք, մինչ նոր հետաքրքիր հանդիպում։